Հանրապետությունում շարունակվում են 20-գրյա վարժական հավաքները, որոնց ներգրավում են Պայստազորի առաջին և երկրորդ կարգերում աշխարված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի քաղաքացիները։ Ներգրաված անձնակազմը բավականին մեծ ցանկությամբ, կամավորության նաև սկզբունքով ներկայանում են զինկոմիսարիատներ և բարձր տրամադրությամբ, ինչպես նաև մարտական տրամադրությամբ մեկնում են վարժական հավաքների։ Կամավոր եմ գնում։ Կամավոր հիմունքներով հավաքների ներգրաված քաղաքացիներից մեկն էլ Խաչատուրն է։ 44-օրյա պատերազմի մասնակիցն ասում է, բոլորիս պարտքն է գործող հոգալ հարազատների և հայրենակիցների անվտանգության մասին։ Առաջինը գնում եմ իմ երեխայի համար, սահմանպայելով, որ իմ երեխան տունը հանգիստ լինի ու սպասի իր պապային։ Խաչատուրի նման, նույնպես կամավոր, 20-գրյա վարժական հավաքներին է ներգրավել նաև նրա ավագ եղբայրը, Գորյունը։ Աղբերս հետ հիմա ես էլ փոքր աղբերս, պիտի հետեթամ։ Ապրիլյան մարտական գործողությունների և 44-օրյա պատերազմի վետրանն անկեղծանում է, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ, մեկնում է ապացուցելու, սահմանին կանգնած հայ զինվորը միայնակ չէ։ Մենք միշտ էլ զինվորի կողքին ենք եղել, մենք գնում ենք զինվորների կողքը կանգնելու, ասելու, ձեր ցավը տանեմ, դուխով եք։ Իմ առաջին քայլը Արցվաշենում է եղել, 1 տարեկան եմ եղել, այնտեղ եմ ես իմ առաջին քայլերն արել։ Շարունակելով խոսքը, Դավիթ ընդգծում է, վարժական հավաքները եւս մեկ միջոց են բոլորին ապացուցելու մեր ազգի համախմբվածությունն ու հայերենը միասնաբար պաշտպանելու պատրաստակամությունը։ Մենք միշտ հաղթել ենք, երբ որ մենք ներքուստ եղել ենք համախմբված։ Համարում եմ, որ պետք է համախմբենք, մհերն էլ վերջապես արտանը։ Առհասարակ, խոսելով 20-գրյա վարժական հավաքների մասին, դրան ներգրաված քաղաքացիներն ու նրանց հարազատները միաբերան կրկնում են. Անցած պատերազմը մեկ անգամ ևս կարևորեց բանակի նշանակությունը, ըստ այդ բոլորիս պարտքն է առնվազն նման կերպ մասնակցություն բերել հայերենի պաշտպանության գործին։ Տղայիս ճանապարհում եմ լավ սրտով գնալ լավ ծառայի հետ գա։ Մարտական անգերությունս եմ գնում, գնում ենք նույն նպատակով, որ սահմանները երկերը պահենք։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։